Alleluia. Богчу на взяз не да пробич Исус Христос и Орнила сериалство за Ланеж. Овняне глуптеница. Алелуя. Руцю ти оче. Алелуя бе. Панке сте. Алелуя. Овняле са спац. Се Исус у мен. Само се куи хостеров се сен гесе вамен башта мунте. Ասինը սամոսի մեջ, այսպիսի խոսքեր են եղված, երբ ինքները պատմում են Աստծո փառքը, և հասարակությունը իմաստում է նրա ձեռքի գործերը, օրը օր ինքը խոսք է բխում, և գիշերը գիշերին գիտություն է ցույց տալիս. 24 սամոսի խոսքեր նեզև են ասում, որ տիրոջն է երկիրը, և նրա լիությունը, աշխարը և նրա բնակիչները, որովհետև նա ինքը ծովերի վրա հիմնեց նրան և նրան գետերի վրա հաստատեց։ Ալելույա, ուրախ ես, ալելույա, գոյություն քեզ Աստված, ալելույա, այսօր դու մի Աստծո առջև ես կանգնած, որ երկինքն ու երկիր արարեց, որ ամեն բան արարեց իրա ամենօրյա փառքի համար, և քեզ էլ ստեղծեց իրա նմանության բույրը պատկերով, որ դու ապրես և իրա հավի բնական անունը փառավորես ու չդադարես փառավորելուց։ Հալելույա, գոյություն քեզ Աստված, արժանի ես բարքերի տես, մենք մեծանում ենք քեզ, մենք բարձրացնում ենք քո սուրբ ու հավի բնական անունը Աստված, ասենք դիրի մեզ նրա հավի բնական տես։ Հալելույա, գոյություն քեզ տես։
Հալելույա քեզ, որ միալի մի փոսի փանի մեջ։ Հալելույա։ Գոցին քեզ ես։ Աստված ինձ ու քեզ ցայնա դվեր։ Որ մենք ցանը բարձրացնենք։ Որ մենք փառավորենք։ Որ մենք մեծանենք։ Որ մենք ցնցանք։ Ինչպես ես Այսօրը ինձ ու քեզ համար Աստված ստեղծեց, որ ես ու դու ցնցանք իր առաջ։ Հալելույա։ Սերիս կլինեն ներդրումներ, կլինեն դժվարություններ, բայց հիմա թողենք ամեն բան, միասին ցնցանք Տիրոջ առաջ։ Թուրքապետերը զորավոր ձևի այսօր գործի մեր կյանքերի մեջ։ Հալելույա։ Ինքոչնակես, երբ միասին հարաբանենք Տիրոջը։ Հալելույա։ Արժանի ես Տերիսիս։ Ողջույն քեզ Աստված։ Ընդունի մեր ողջույնները, Աբա։ Հալելույա։ Արժանի ես։ Երբ միասին հարաբանենք մեր Տիրոջը, Yeah.
ես մարդեր, սուրներ է հատության, հարություն է, սրբություն է, ճամպան է հրկության։
կարելին, մեզ համար հնարավոր ես դարձում, Տեր ջան։ Որ պատասխան ես բերում մեր կյանքերի մեջ, Տեր։ Որ քո շնորհն ու ողորմությունը մեզ վրա է, Տեր։ Որ քո սուրբ արյան ծածկությունը մեր վրա է, Տեր։ Սուրբ արյան ծածկոց է մաստրած, Հալելույա։ Հայնության գրքի չորրորդ խոսքում, չորրորդ գրքում է ձև ասում, և սրանից հետո տեսա, և ահամը բացված դուր երկնքում է, և այն առաջին ձայնը, որ լսեցի փողի պես, որ խոսում են ինձ հետ ասեց, բեր եր իր այստեղ, և ես ցույց տամ քեզ ինչ որ լինելու է սրանից հետո։ Եվ աթոռի առջև ապակյա ծով կարան կամ ատամբոր նման, և աթոռի մեջ և աթոռի չորս կողմով չորս կենդանիներ առջևից և ետևից, և չորս կենդանիներից յուրաքանչյուրը վեց թև ունեն, իրանք չորս կողմով և ներսևանց լիքն էին աշկերով, և հանգստություն չունեին ցերեկ ու գիշեր ասելով, Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր Աստված ամենակարող, որ էր և որ է և որ կարող է, և որ այն կենդանիները փառք ու պատի ու գողություն էին տալիս աթոռի վրա նստողին, որ կենդանի է Հավիթյանս Հավիթենից, 24 երեսները ընկնում էին աթոռի վրա նստողի առաջին, ու երկրպագում նրան, որ կենդանի է Հավիթյանս Հավիթենից, և իրանց պսակները գցում էին աթոռի առաջին և ասում, արժանի ես Տեր, որ առնես փառքը և պատիվը և սորությունը, որ դու ստեղծեցի ամեն բաները, և քո ամենալովը կան և ստեղծվեցան, Հալելույա Տեր, Փառավոր Աստված, Տեր ջան, մենք ենք այսօր մեր երկրպագությանը խորարվում ենք ուղղակի քո գահի առջև հայր, և ամեն բան դնում ենք քո ոտքերի առաջ իմ Աստված, ամեն փառքը, ամեն սողությունը Տեր, մենք բերում ենք դեպի քեզ իմ Աստված, մեր երկրպագության Տեր ջան։ Ուսում ենք, որ այսօր գործես մեր կյանքերի մեջ հայր, ուսում ենք, որ քո փառքի համբեջին ես վայրի մեջ Տեր ջան, և բարգը մեր ամբող ջերությունը Հավի դերական Աստված, որ սրբություն հակնենք, որ սողություն հակնենք, որ քեզ նմանվենք Տեր, որ քո կամքը տանենք Հավի դերական Տեր, Հալելույա Տեր, Փառավոր Աստված, Փառավոր Աստված, այսօր մեր հայացքը կտրում ենք երկրից իմ Աստված, և հառնում ենք ու երկնքին Հավի դերական Աստված, ուղղակի բարձրացնում ենք մեր հայացքը դեպի քեզ Տեր, նայելով քեզ իմ Աստված, նայելով քեզ Տերերի Տեր ու Թագավորների Թագավոր, որ երկինքը բացել ես մեզ համար Տեր ջան, որ երկինքը բացել ես մեզ համար Տեր Աստված, որ երկնքի իջախությունը այսօր բերել ես մեր սրտերի մեջ Աստված, և ուզում ես, որ երկրպագենք, մեծ արենք, օրհնաբանենք քո Հավի դերական Հալելույա Տեր, այո Տեր, ետևինները թողելով դեպի առաջինները կանք Տեր Աստված, դեպի քեզ կանք Հավի դերական Աստված, դեպի Հավի դերականը, որ քո մեջ է իմ Աստված, Հալելույա Տեր, դեպի արդարությունը, դեպի սրբությունը, դեպի ճշմարիտը, ո Հալելույա Տեր, քեզ Աստված, Հալելույա, Oh, no.
ընտրկությունը եւ զորությունը եւ թակավորությունը եղավ մեր Աստծուն եւ իշխանությունը եղավ նրա ուծյալին, որ վայրեցվեցավ մեր եղբայրների չարախոսը, որ չարախոսում էր նրանից Աստծո առաջին ցերեկ ու գիշեր։ Սիրելիս քուն երկրպագության, դու մի փոս, դու չարախոսին վայրես գցում երկնքից եւ ուծյալը թակավոր մատյանքի մեջ հավիտյանը սավիլենից Jesus.
Սիրում եմ քեզ, որոնք մենք են ասենք բեր,
մենք եմ քեզ ենք սիրում, բաբա, մենք եմ քեզ ենք սիրում ու երկրը պահում տեր չվում, այո դեր, սիրում եմ թանունը, սիրում եմ հայտությունը, սիրում եմ քեզ Հիսուս, Աստծո որդին, սիրում եմ քեզ, իմ փրկիչի մարարիկ, սիրում եմ քեզ, օրհնում եմ քեզ, մեծանում եմ քեզ, երկրը պահում եմ քեզ, խորանում եմ քո առաջ, ու ծնները կընկնում եմ քո առաջ, սիրում եմ քեզ, Աբա, սիրում եմ քեզ, Աստված, սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, Հալելույա, իմ հավատացողներ. Oh,
ես այդ Սուրբ Անունը արտաբերել, կարող ես ասել այդ Սուրբ Անունը սրբությունով ասել, երկյուղով ասել, նաև հավատքով ասել, առանց ամոթի ասել, հավատցակ ասել, որ Սուրբ է, որ Անունը դեր, ով որ կանչի այդ Անունը կփրկվի. Եվ եթե դու ուզում ես փրկում ես կանչի նրա անունը, եվ եթե կանչում ես այդ անունը դու փրկվում ես, հենց հիմա փրկվում ես քեզ տանջող մտքերից, փրկվում ես քեզ տանջող հիվանդություններից, փրկվում ես քեզ գերի բռնող մեղքերից, փրկվում ես վախից, դժողքից, դևերից, սատանայից, դու փրկվում ես, եթե որ կանչում ես այդ անունը, Հիսուս սիրում է, Սուրբ է, քո անունը դեր, քո անունը շուրթերի վրա է, քո անունը կյանքի մեջ է, քո անունը անբաժանելի է մեզանից դեր, քո անունը վեր է ամեն անունից դեր, քո անունը հավիտենական անուն է դեր, որ ամեն անուն կջնջվի այս երկրի վրայից, բայց քո անունը չի ջնջվի դեր, որ այս երկրի վրա չկա մի անուն, որ կարողանա դևեր հալածել, հիվանդություններ բժշկել, բայց դա քո անունն է դեր, չկա ուրիշ փրկություն, բացի քո անունից դեր, չկա քո անունից դուրս ուրիշ փրկություն, քո անունի մեջ է իմ փրկությունը, քո անունի մեջ է իմ կյանքը, քո անունի մեջ է իմ ազատագրությունը, եւ հիմա քո անունն այստեղ հրաշքներ է գործում, քո անունն այստեղ ապակներ է քանդում, քո անունն այստեղ զորություն է անում, քո անունն այստեղ նոր բնություն է ինձ տալիս, ինձ է փոխում, ինձ է զորացնում եւ բարձրացնում, քո անունն ինձ դեր է տալիս դեր, քո անունն ինձ նոր շունչ է տալիս, քո անունը տալիս ես կարող եմ կանգնել եւ ասել, բավարար է սատանա, ես հաղթող եմ Հիսուսի անունով, ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, քո անունը ինձ դեր է տալիս, քո անունը ինձ շունչ է տալիս, կյանք, քո անունը ինձ ընթացք է տալիս, քո անունը ինձ հավիտենական կյանք է տալիս, Անունը, Հիսուս անունը, հավիտենական, անտման, անսուքական, օրդյան քրկիչ, օրդյան քրկիչ, դու ես իմ քրկիչը, եւ դու ես, որ հենց հիմա այստեղ փրկություն ես անում դեր, փրկություն, փրկություն, ով որ փրկության կարիքն ինը իր ձեռքը բարձրացնում է, ձեռքը, որ իր ձեռքը բարձրացնում է, եւ մերևի ձեռքը գալիս է, դուրս է անում, լաման բարձրացնում ձեռքը, Չի այդ անունը, վրճակիր այդ անունը, ապրիր այդ անունով, սիրիր այդ անունը, Հիսուս անունը, Հիսուս անունը, անուն, որի ագրաշություն է ծրում, անուն, որ պիտի դավանի ամեն լեզու, ժողովուրդ, դաս, անուն, որի սարսափում է դժողքը, պատվածը հարելինում սատանա, քաղչում է դևերը, Եվ անուն, որ մեզ կյանքը քաղցրություն է տալիս, ես ուզում եմ այդ անունը հենց հիմա քաղցրացնում եմ, դառը կյանքը, կոնեսի դառը ջերը քաղցրահամ է դարձնում, Հիսուս անունը, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ, ես ուզում եմ նախքան զոհաբերությունը մի խոսք կարդալ, Գործ կարգելոց երկրորդ գլխի 34 խոսքն ասում է, որովհետև ոչ թե Դավիթը վեր ելավ երկինքը, բայց ով վեր ելավ երկինքը, իր Տեր Հիսուսը, բայց ինքն ասում է, Տերն իմ տիրոջն ասեց, իմ աջ կողմը նստիր, մինչև քո թշնամիները քո ոտքերի պատվան դանդնեն, հիմա թող ստույգ գտնա Իսրայելի բոլոր տունը, որ Աստված նրան Տեր եւ Օծյալ արեց, Սույն այս Հիսուսին, որին դուք խաչեցիք, որտեղ է հիմա Հիսուսը, խորաչ կողմը, ինչ արեց, նստած է, ալելույա, խորաչ կողմը նստած է, երբ ես դու նստում, երբ որ ամեն ինչ անում, վերջացնում ես, ասում ես այ հիմա կարամ նստեմ, նա նստած է, նա կիսատ բռատ գողչարեց, որ ես եղբայրս, Նա ամեն բան ավարտին հասցրեց եւ հայրն ասեց Հիսուս, դե հիմա հանգիստ նստիր։ Եվ քեզ մի բան ասեմ, քուրիս եղբայրս, ոչ ոք Հիսուսի տեղից չի կարող շարժվել։
նա նստած է, նա թակավոր է, նա Տեր է, քո հոգսերը նրա տեղից չեն կարող շարժեն, նա այնպիսի չի, որ աշխարհի հոգսերը գլխի մեջ վերցրած, գլուխը ձեռքերի մեջ առած մանակալի եւ ասում է, ո՞նց պետք է լուծեմ այս հարցը. Շատ անգամ թվում է ավանդացյալներին, որ Հիսուսը շփոթված է եւ մտածում է, ո՞նց պետք է քո հարցը լուծի, նա հանգիստ նստած է, ամեն, ուզում եմ տեսնես նրան այդ վիճակի մեջ, նա նստած է. Եթե նա նստած է, թշնամիները նրա ոտքերի պատվանդանն են, նաև ոտքերը դրել է թշնամիների վրա, թող Տեր իր ոտքերը դնի քո թշնամիների վրա, քո խնդիրների վրա, լավ դնի, ամուր դնի իր ոտքերը, որ այդ ոտքերի տակից չփախի թշնամին։ Եվ մի բան ուզում եմ կարդալ, գիտես նա որտեղ է նստած, Սաղմոս 29:10 ասում է, Տերը նստում է ջրհեղեղի վրա։ Հալելույա։ Շատ էս թվում է, թե այդ գահը ադամանդակուռ, ոսկեզօծ, գոհարներով պատված գահ է, բայց նաև այդ գահը մի գահ է, որը խոսքն ասում է ջրհեղեղ, ինչ է ջրհեղեղը, փոթորի, քամի, կործանում, խառնաշփոթություն, բայց Տերը նստում է անգամ ջրհեղեղի վրա, ում կյանքի մեջ է ջրհեղեղը, փոթորի ու հեղեղներ, Տերը նստում է ջրհեղեղի վրա, հալելույա, եթե նման փոթորի կա կյանքի մեջ, ասա Տեր նստիր, եւ Տերը կթագավորի Հավիտյան, Տերը թագավոր կնստի Հավիտյան, Տերը զորություն կտա իր ժողովրդին, Տերը կօգնի իր ժողովուրդը խաղաղությունով, հալելույա։ Ուրեմն ես ու տեսնում եմ, հիմա Տերը նստած է, եկեք մենք էլ ենք այսպես նստած ձևով, հավաքենք մեր զավերությունները, բայց լավ, չնստենք, եկեք կանգնենք, երբ որ Տերը նստած է, մենք կանգնենք Աղի առաջ կողմ, գրենք մեր զոհը, եթե հիմա ֆինանսական ջրհեղեղ է կյանքի մեջ, փոթորի, խառնաշփոթություն, միևնույն է, դու նստած ես Տեր, եթե դու ոտի կանգնած չես կարողանում տեղը նստել, խառնաշփոթությունը կյանքի մեջ, Տեր դու նստած ես, եթե չգիտես ինչ անես, Տեր դու նստած ես, ոչ ոք ես տեղից չի կարող շարժել, եւ վերջում մի խոսք եմ ուզենամ կարդամ քեզ քաջալելու համար, հայտնության երրորդ գլխի մեջ Տերն ասում է, մի եկեղեցու եւ ասում է, որ հաղթի, կտամ նրան, կտամ նրան, ուզում ես ստանաս, ասում է կարդամ տեսնեմ կմտածը, կտամ նրան, ինչ կտամ նրան, գործեցի է դեղը, բայց դուք ինձ հուշում եք արդեն, ամեն, գտան, որ ինձ հետ նստի, իմ աթոռի վրա, ինչպես ես էլ հաղթեցի և նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա, ալելույա, եվ ասպով որ ականչ ունի թող լսի, նստում եք ինչ ասում տերը, գտան նրա, որ նստի աթոռի վրա, գտան նրա, որ նստի, ես հիշում եմ, որ անցած տարի մենք Վրաստանում էինք, նոր տարվա օրը իմ ընկերներն իսկ տարան Ստալինի տուն թանգարանը Վրաստանում, Գորի քաղաքում, որտեղ ինքը ծնվել է, եւ տարան այնտեղ այս սենյակը, որտեղ ինքը նստում է, եւ նրա աթոռը կա մինչեւ հիմա այնտեղ, այն պահպան աթոռը, որի վրա նստած էր աշխարհի թիվ մեկ մարդասպան ու բռնակալը եւ իր սեղանը, բայց գիտեք ինչն էր զարմանալի, նախ դատարկ էր այդ թանգարանը, սա աշխատողն է գնացել էին, մենք նստեցինք նրա աթոռի վրա, եվ մենք ծաղրում էինք, ասում ենք պատկերացնում ենք 60 տարի առաջ, 50-70 տարի առաջ, ելը մեկը կփորձվեր նստել այդ աթոռի վրա, բայց այդ աթոռը դատարկ է, Տերը կործանեց այդ աթոռը, եւ նրա սեղանի վրա դրված էր այն կնիքը, որով ինքը կնքում էր մահվան դատապարտյալների, մենք վերցրեցինք այդ կնիքը, եւ հովին ասում եմ, լսի եղբայրս, Տերը թշնամու կնիքները մեր ձեռքին ա տալիս, աթոռները կործանում ու խորտակում ա, բայց նրա աթոռը կմնա Հավիտյանս Հավիտենից, տիրոջ աթոռը թանգարանային նմուշ չի, տիրոջ աթոռը պարզապես մի էքսեմպլյար չի, տիրոջ աթոռը դատարկ չի, Տերը աթոռի վրա նստած է, եւ եթե որ ասում եք նստի աթոռին, դա չի նշանակում, որ Տերը աթոռից կիշտի և կասի խնդրեմ, այսօրվան ես դու նստիր, դա չի, Տերը կնստի աթոռին, և ինչ կանի, ինձ իր գիրկը կվերցնի, ալելույա, եթե միասին կնստենք այդ աթոռին, սա հաղթողների խոստումն է, ես
հարկավոր ես դու նստած ես գահի վրա, եմ քո զոհով սահիճակի, որ նա իր ֆինանսների վրա էլ ա նստած, որ նա նստածը չէ փախտի ֆինանսները, ոչինչ չի փախտի նրա հայացքից, բերեք դրա առաջ մեր զոհը և ասեմ, որ իսկապես Տեր, դու ես Տերը, դու ես մեր թագավորը. Բարձացեցին վեր, վեր և այլեցին դիտ։